Pirlus Prime Residence. Jerevani Norkentrona. Եթե նման բան լիներ երեք նմանած երեքի ժամանակ նման առաջացք չէր ասում դուք ասում եք մի բան որը որ արդեն ինքը դեղի ունեցել եւ հնարավոր է դեր չի ունեցել եւ ներգրավվածությունը Թուրքիայի այս պրոցեսի մեջ ակնհայտ է եւ ցանկությունը նույնպես ակնհայտ է եւ բնական է որ դա պետք է լիներ եւ լինել է գիտեք ինչ նման առաջարկ չի եղել որ եկեք ես մի շնորհ ունեմ մեկ մի հատ առաջարկը ես նշեցի դա 3+3 առաջարկն է որը որպես քննարկեն եւ մեր արձական չկան բայց նման արձական նման բան չի եղել բայց իմ տպավորությամբ հանդիպումից հետո ես տպավորություն ունեմ որ իրենք նույնպես ասում են Ադրբեջանի եւ Հայաստանի խաղաղության պայմանագրին եւ փորձում են իրենց գործընկերոջ Ադրբեջանին ամեն ձեւ սատարել բայց միևնույն ժամանակ փաստակին դաշտում ասելի քաղավարտվել է որովհետեւ իմ տպավորությամբ իրենց մոդելը հարց առաջանում թե ինչի խաղաղության պայմանագիրը չի կնքվում ես այդ տպավորություն ունեմ եւ կարծում դա լավ նույնպես լավ նորություն Պան Սիմոնյանը հաստատ է հարցտամ էլի կարելի է այդ քարտեզների շարունակությունը Ալեքսանդր Մանասյանը որ լավ ատերյակ է գիտեք եւ Արցախի հատից եւ սահմաններից ասում էր որ Ադրբեջանը երբեք չի փրկչակել ամբողջական սահմանները երբեք չի լապարակել որտեղ չի ֆիքսել այսինքն դուք կարող եք առաջարկել 6000-ը ինքը դա անգամ չի գնի դրա մասին ես որևիցե բան Ադրբեջանին առաջարկելու չունեմ ես ունեմ 29700 43 կարաքսիկիլյան կիլոմետրանոց երկիր եւ դրա մասին ես դրա մասին հայտարարել եմ եւ Ալմատայում փաստաթուղթ տվել գրագրել որտեղ որ Ադրբեջանը նույնպես անկախանալու պես ստորագրել է այդ նույն ստորագրությունը նա վերահաստատել է Պրահայում Շարմիշելի եւ նախագահ Մակրոնի ներկայությամբ ես իմ թվի տերն եմ եւ որևիցե այլ մարդկանց հետ բանավեճի մեջ մտնել կներեք չեմ պատրաստվում եկեք ավելի լուրջ բաներ սկսենք Պարոն Սիմոնյան անդիմասին ասված ոնեն օկուպացված տարածքը երբ բերեն նոր բան ստորագրեն կանոնակարգ եւ այլ դուք ինչ կասեք մի ստիպեք ինձ ընդունության մասին ընդունությանը մեկնաբան չէ այդ բանի շարունակությունը մի խանգարեք հարգելի ինչ որ տեղեր կա որ մենք ենք առաջ բայց ինչ անենք Բայց ինչ չէ, քանի դեռ դեմարկացված չի պաշտ։ Քանի պարզվեց բանի ժամանակ այդքան քննադատվող Տավուշի սահմանազատման, սահմանագծման պարագայում պարզվեց շատ տեղերում շատ իրավիճակը շատ ավելի լավ էր, քան նույն ընդդիմությունը ասում էր։ Ասում են եկեղեցին այս ինչ տեղն է գտնվում եւ այլ։ Իհարկե ջերմուկից էլ պետքա դուրս գան, մնացած տեղից եկեք 20 սանտիմետր այս սանտիմետր քննարկեք։ Երբ որ սահմանագծում եւ սահմանապահերի կմնանալու, իսկ դուք ինչ եք նախատեսում երբ խաղաղանալու։ Մի քանի ժամից պայմանավորված Եկեք քնայենք, դուք այնքան բան գիտեք։ Ինքը եկեք քնայենք, համին համձե ժամանակը համանարավոր է։ Նորի համաձայն դուք եւ Ռոբերտ Խաչարյանը հասարակության մոտ վստահության նիշ ունեն 2%-ներ հարցման մասնակցածներից վստահում են ձեզ եւ Ռոբերտ Խաչարյանին ձեր այս ցածր հարցերը ինչպես եք մեկնաբանում հարցում անցկացրել է միջազգային համատեքստը ես գիտեմ ով է անցկացրել նախ ես չեմ համարում որ այդ հարցման հետո ցածր են հակառակը բարձր է որովհետեւ հարցողներին հարցրել են անուն տվեք եւ մարդիկ իմ անունն են տվել առանց որևիցե առաջարկի։ Երկրորդը իմ վարկանիշը դա ես ընդհանրապես դեմ եմ իմ վարկանիշ հաստատությունը։ Իմ վարկանիշը դա Նիկոլ Փաշինյանի վարկանիշի սանդղակի մեջ է, քաղաքացիական պայմանագրի մեջ է, ես ուրախ եմ, որ
մեր ընդհանուր աշխատանքի շնորհիվ առաջի 3 հորիզոնականը չնայած որ թե ես թե վարչապետը թե Արան Մուզյանն ու թիմն են ներկայացնում մենք նույնիսկ ինչ որ չափ առանձին վարքանիշ ունենք բայց այդ ամբողջը մի թիմի եւ մի կուսակցության եւ մեր վարչապետի վարքանիշն պայմանագրի եւ Նիկոլ Փաշինյանի վարկանիշն է։ Ինձ մի առանձնացեք, ես ընդհանրապես վարկանիշը փակեք այդ հարցը, այլևս ինձ դա չի ասում։ Ես չեմ էլ հավակնում առանձին վարկանիշ ունենալու։